Կարելի է այդքան ուտել, ամբողջ դասի ընթացքում ինքը ծամում է։ Ես էլ եմ որ սոված մեռնում եմ, բայց դա ոչ չեմ ասել ու դուր կանֆետը ուտեմ։ Չէ՞։ Աննա։ Լավ ճես։ Բարի եմ ստի։ Չգիտեմ, Անուշի կարավոտից այս վիճակն ամոտուս։ Մտածում եմ կարող է թունավորվել եմ։ Ան, լավ չես։ Չես կերել այսօր։ Անուշի կուշկու միտքդ ուտելն է։ Քիչ ես։ Նկատի ունեմ կարող է թունավորվել ես իրոք։ Չեմ հասցրել նախաճաշեմ այսօրան, հազիվ արթնացա հագնվեցի եկադասի։ Հետա, դե ասա սոված ես էլի։ Չէ, սոված չեմ։ Դու կարող է հիմա չզգաս, բայց օրգանիզմդ բողոքում է կոնկրետ։ Վեր կաց գնանք միտեղ հաց ուտենք, դիսպես։ Մի ռոպե, դու փողի համար ես ասում, աննա։ Փող չկա ձեռքիդ։ Չէ, Անուշիկ, կգնամ պարապմունքի, հետո կգնամ տուն մի բան կուտեմ, էլի։ Հա, ես էլ թողնելու եմ սենց վատ, ամբողջ օրը պտտվես, հետո մինչև տուն հասնես, հա։ Ուֆ, Անուշ, դեղից էլ պարապմունքիս համար դու ես վճարել, հիմա ուզում ես վճարես, իրոք արդեն չափից շատ ա, ոնց որ դու պահես ինձ։ Հա, դուրս ա գալիս, ես քեզ որդեգրել եմ, բայց էդ ինձ դուր ա գալիս։ Վեր կաց, դե վեր կաց գնանք հաց ուտենք, ստեղ ինձ չես դզվել։ Ալո, Էլեն, հը, ինչ կա, ինչ արեցիր, մի բան ստացվեց։ Չէ, Մարիամիկ, ոչ մի արդյունք, քո մոտ։ Նույնը, չգիտեմ ինչ ա սպասվում։ Լսի, Լևոնի հետ խոսացի չես պատկերացնում ինչ ահավոր վիճակում էր ու ինչ բաներ էր ասում, Մարիամ, ես իրոք չգիտեմ սրա վերջի ինչ ա լինել։ Իսկ կարող ա գաս առանց տուն։ Չէ, էլի Մարիամիկ, այսօր չէ։ Նենց շփոթված եմ, լսի, որ կամ Սարային ինչ եմ ասելու։ Լավ, լավ, Էլեն, դու հանգիստ տեղը։ Ես այստեղ կլինեմ, Սարայի կողքին կմնամ։ Համել հիմա երևի դու Լևոնի հետի խոսակցության տպավորությունների տակ ես։ Մի քիչ կթեթևանաս, հետո կխոսենք։ Որ պետք լինեմ, զանգի, էլի։ Կներես, քո համար գործ բացեցի։ Եղած երկու ապսեր էլի։ Ապրեշը։ Դու ոնց ես։ Սար շատ մի նեղվի էլի։ Վաղվենց կգաս Համալսարան, կսկսես քո բնականոն կյանքով ապրել ու ամեն ինչ կհարթվի, կտեսնես։ Համարից գիտես ինչ դա հետաքրքիր։ Որ դու զորից բաժանվեցիր, ոնց կարողացար աղթա արես։ Չէ, գիտես ուղակի, որ քեզ նայում եմ, այնքան թեթև ու հանգիստ ես զգում քեզ,
ցոր զորին քո կյանքում եղած չլինի։ Սար, դե նախ դուք ինձ օգնեցիք։ Դուք անընդհատ իմ ու զորի կողքին եղաք։ Ու ստիպեցիք, որ ես ու զորին տեսնենք իրար, հանդիպենք, շփվենք իրար հետ։ Ու դա հավատա, որ շատ է օգնում։ Բացի դա, ինձ թվում է, որ ես ու զորին չենք էլ բաժանվել։ Գիտես մար, եթե ես այդքան Լևոնի հետ հանդիպեմ, ոնց որ նույն զորին եք իրար հետ հանդիպում, ինձ թվում է իմ համար ավելի բարդ կլինի։ Չէ, այդպես չի։ Դու սովոր ես Լևոնի ներկայությանը քո կյանքում։ Ու երբ որ այդ ներկայությունը կտրուկ ընդհատվի, դու դրա կարիքը կունենաս։ Ինձ թվում է, որ եթե ես չհանդիպեի, չտեսնվեի ու ընկերական չշփվեի Զորիի հետ, ես չէի դիմանա։ Ուղղակի չէի հաղթահարի։ Այնպես որ վաղվա ինձ կգաս դասի ու ամեն ինչ լավ կլինի։ Եվ եթե ուզում ես, կարաս այսօր բաց թողնես։ Չէ, ոնց հասկացա այսօր Մարիամի քիչի գալու։ Դոնե ես ստել։ Ինչ ուզում ես գործի մեջ շխորանաս, Սառայի մասին չմտածես։ Ու մասին։ Սառայի լյով, Սառայի մասին, քո սիրած աղջկա, Սառայի մասին, Սառայի! Լյով, ինչքան ուզում ես զևացրա։ Մեկա ես գիտեմ, որ դու հիմա ոչ աշխատելու, ոչ էլ մի ուրիշ գործով զբաղվելու հավես տրամադրություն չունես։ Ու չես կարանալու կենտրոնանաս, նայելու ես այդ թվերին ու թվերի փոխարեն Սառայի անունն ա Երևանում։ Հա, ախպեր, հա, հա, ճիշտ ես, պրծանք։ Սաղ Սառայի է թվում, ամենտեղ գրածա Սառա, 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 փողոցով քայլում եմ, ինձ թվում է Սառան ա մոտենում, խանութից դուրս եկողը Սառան էր, տաքսում էր Սառան էր նստած, ի՞նչ անեմ, ախպեր, ի՞նչ անեմ։ Խելքդ գլուխը թավակի լյով, այդ պետք ա անես։ Հասկացի, որ դու Սառայից ավելի նվիրված ու հավատարիմ աղջիկ չես կարա գտնես, չես կարա լյով։ Ու եթե հանգրես դու Սառային կորցնես, սաղկյանքդ մենակ ես մնալու։ Ու կապ չունի, ով է լինի քո կողքի, մեկը չես վստահել ու չես հասկանալու իրան։ Էլենից հետո դու էլ մենակ չմնացիր, չէ՞։ Անին հետը դա։ Հա, գիտեմ ինչ թեմայա, բայց մեկը մենակ չես դու։ Հելիով էսօր ուզում էի խոսայի հետը։ Պատմեի ամեն ինչ, որ վերջն այնպես իմ մար պատմությանը։ Դիլիջանից հետո ավելին քան համոզված եմ, որ պետք է ամեն ինչ անեմ, Էլենին հետ բերելու համար։ Եթե ժամանակին ճիշտ քայլեր առած լինեի, հիմա այսքան չէր խորանա ամեն ինչ։ Բայց ասացիր անի։ Չէ, չթողեց։ Չթողեց մինչև վերջ խոսամ։ Մագի դուրս եկավ ու գնաց։ Ես թվում հասկացավ ինչ եմ ուզում ասամ։
Վստահ ես, որ հիմա իր հետ ամեն ինչ կարգին է։ Ես զուրս թողել այդ վիճակում դուրս գա։ Միաց զանգի։ Հենց հետ էլ ուզում էի անեի, որ եկար։ Ու եթե այդքան դժվար էր ինձ զանգելը, կարող էր գոնե իմ զանգերին պատասխանել կամ հետ զանգել։ Ան, ես իրոք չէի ուզի, որ դու իմ պատճառով նեղվես։ Ախր հարցը նեղվել է, չի։ Հարցը այն է, որ դու ընդհանրապես ցանկություն չես ունեցել ինձ հետ խոսելու։ Ու բացի դրանից, ամեն ինչ այնքան խառն է, տան այնքան խնդիրներ կան։ Իսկ քեզ ընդհանրապես ոչինչ չի հետաքրքրում իմ մասին։ Իմ ոնց լինելու, չգիտեմ, իմ խնդիրների։ Ան, ինչ խնդիրներ կան։ Լավ էլի, պետք չի ուղակի հարցնել հարցնելու համար, որ քո մոտ պլյուս դնես, որ այսօր հարցրել ես դրանից։ Ան, ես իրոք չեմ հասկանում հիմա դու ինչ ես ուզում։ Ոչ մի բան։ Անի, սպասի։ Ըստի, պետք է խոսեք, ըստի։ Ան, մենք պետք է խոսենք, ես էլ չեմ կարաս այդ շարունակեմ։ Դու խելացի աղջիկ ես ու ես համոզված եմ, որ մենք իրար կհասկանանք։ Ես արդեն ամեն ինչ հասկացա, դու ուղղակի զբաղված էիր ու ժամանակ չես գտել ինձ զանգելու, նորմալ ամեն ինչ։ Չէ, Անի, այդ կապ չունի, ես լրիվ ուրիշ բան ունեմ խոսալու քո հետ։ Մաքս, ես հիմա այ վիճակի չեմ խոսելու, ես ինձ լավ չեմ զգում։ Անի, սպասի, Անի։ Մաքս, չէ էլի, ուզում եմ մենակ մնամ, խնդրում եմ, թող գնամ, չկաս հետևիցս։ Ուշացել, արի, մենակ ես։ Ինչի այսօր էլ պիտի մոդել բերեի։ Լավ, ոչինչ, այսօր միմյանց կդի մահարդարենք։ Հիմա նստի, մի քանի տեսական բաներ կբացատրեմ, ձեզ մոտ նշումներ կանեք, լավ։ Հաստատ ամեն ինչ նորմալ է։ Մի հարց կարելի է։ Հա, իհարկե, ասա։ Դիմահարդարման մեջ կան այնց տեխնիկա, որ գունատությունը թաքցնի։ Ինձ թվում է, ամենաշատը հիմա ինձ է տա պետք։ Ինձ թվում է, գունատությունից խուսափելու համար լավագույն միջոցը և տեխնիկան դա լիարժեք քնել, նա լավ ծնվելը և գերհոգնածությունից խուսափելը։ Ավելացնելը բան չկա։ Ես էլ դրսում էի, զանգեցի, որ հանդիպենք, այն էլ չպատասխանեցիր եկա տուն։ Օ, չեմ տեսել, որ զանգել ես։ Ես էլ Ինեսայի հետ էի։ Լավ, արս հետո կխոսանք, հա։ Չէ, եղել քեզ լավ չես զգում։
Չէ, լավ եմ ուղակի հոգնածում։ Այդ ինչից ես տենց հոգնել։ Դասերից հետո էլ քայլեցի մի քիչ։ Դու չես մոռացել, չէ՞, որ մենք իրարից գաղտնիքներ պիտի չունենանք։ Այդպես էլ կա։ Լավ, հիմա շատ հարցուփորձ չեմ ունի, բայց հետո կխոսանք անպայման։ Հիմա բարձրանամ սենյակ, մի քիչ պառկեմ, հետո կխոսանք։ Էլեն, ոնց ես։ Լավ, ինչ կա։ Էլեն, զանգել եմ ասեմ, որ մեր այսօրվա հանդիպումը պետք է հետաձգենք, չեմ կարա տանից դուրս գամ։ Հա, խնդիր չկա, բան ա եղել։ Չէ, ուղղակի անին քիչ լավ չի զգում իրան, տանը բաց ինձ այնց մարդ չկա, պետք է մնամ տանը։ Ինչի լավ չի զգում, ինչ ա եղել։ Չգիտեմ, ասում ա թե ամեն ինչ նորմալ ա, բայց ինձ տենց չի թվում։ Հա, բայց ինչ պիտի եղած լիներ, Արսեն։ Հենց հետ էլ ուզում եմ պարձեմ, երբ ինչ-որ մետ հարմար պահ գտնեմ ու հարցնեմ։ Հա, հա, իհարկե, Արսեն կլինի, ես հետո զանգեմ իմանամ ոնց է, հա։ Էլեն, դու երբ ուզես կարաս ինձ զանգես։ Հա, դե լավ։ Աննա, ինչ ա եղել, լավ չես։ Սետ կներես, էլի բան չեմ սարքել ուտել, ունենց թույլ էի զգում։ Հա, ոչինչ, Աննա, իհարկե։ Բայց ինչ ա եղել, ինչի ես թույլ։ Առավոտյանը լավ չէիր, տաք ես։ Չէ, տաքություն չունես, կոկորդը դա ցավում, կարող ա հիվանդ ես։ Լավ, դու պարկի, ես գնամ խոհանոց, թե պատրաստեմ քեզ համար, քեզ արագ ոտքի կանգնեցնենք, լավ, չմտածես։ Ապրես։ Սետ։ Հա։ Կներես էլի, որ հոգս դարձա քո համար։ Աննա, էլ նման բան չասես, լսում ես, նման բան երբեք չասես, պարկի, ես հեսա կգամ։ Կողիներ արտադրված միայն մրգերից։ Էլե, մեր սարի։ Անին ոնց է։ Նույնը, սենյակից դուրս չի եկել, չասացիր, որ գալու ես։ Դե հա, չկարողացա տանը հանգիստ նստեմ, երբ որ գիտեի Անին օգնության կարիք ունի։ Ինձ թվում Անին հիմա ավելի շատ ընկերուհու կարիք ունի։ Կարող ամաչում եմ այդ կիսվի, ապրես որ եկեր։ Արսեն, ես Անին շատ եմ սիրում ու իրա համար անհանգստանում եմ, նենց որ շնորհակալության կարիք չկա։ Էլեն, Անին շատ ուժեղ է, ու այդ ա պատճառը, որ ամեն ինչ իրա ներսում է պահում։ Փորձում եմ դժվարություններ ինքնուրույն հաղթահարել։ Լսի, դու կարող ես իմանաս, ինչի է այս վիճակում։ Դե, ի նկատի ունեմ, ինչ պետք ա եղած լինի, որ… Չէ, ու ճիշտ ասած չեմ ուզում, որ ինչ-տեղ պատճառեր փնտրեմ։ Այս վերջերս մեր տան մթնոլորտը շատ լարված ա, երևի այդ ա պատճառը։ Դե հա, ես հետը կխոսեմ, կփորձեմ իմանալ, ամեն ինչ լավ կլինի։ Հա, ինձ թվում ա քո հետ կկիսվի, ինքն էլ կթեթևանա։ Դե հա, սենյակում ա ասեցիր։ Հա, դուրս չի եկել։ Դե դեպքում ես բարձրանամ հետը խոսեմ, կիչնեմ միասին թեյ կխմենք, հա։
Հյուրեր ընդունում ես? Բայ, ինչ լավ է եկել ասելու։ Բայ, եթե իմ կարիքն ունեիր, ինչի չէիր զանգում։ Չէ ուզում ինչ-որ մեկին իմ խնդիրներով ծանրաբեռնեի։ Համել քեզ ծահովոր ամաչում էի։ Ինչի՞ էիր ամաչում։ Դե ես վերջին շրջանում այդքան էլ լավ չեմ պահել ինձ քո հանդեպ։ Սխալ բաներ եմ խոսել, տենց ամաչում եմ։ Հանի, դա նորմալ է։ Աղբորդ համար է իր անհանգստանում։ Համել ընկերները ինչի համար են։ Պետք է նեղնենկած պահին ձեռք մեկնեն, օգնեն, կողքիդ լինեն, չէ՞։ Նենց որ բան ա եղել։ Ինձ թվում էր միշտ սենց անհոգ ու ուրախ կլինեմ, բայց ամեն լավ բան իր ավարտմանն է։ Անհանգստանում եմ արդեն, Անի, ինչ ես հասկանում նեղված։ Մաքսի հետ ենք վիճել։ Ինչի՞։ Դե օֆիսում էի, ասաց, հետս խոսելու բան ունի։ Հետո։ Ու ես չթողեցի, որ խոսի։ Այսինքն, Անի, չթողեցի, որովհետև ես զգացի, որ ինքը ուզում է վերջ դնի մեր հարաբերությունների։ Չթողեցի, որ ասի, որ մենք էլ չենք կարող իրար հետ լինել։ Բայց ինչի՞ց ես ենթադրել, որ տենց բաներ ուզում ասել, Անի։ Դու չես էլ լսել մինչև վերջ։ Ես ուղղակի այդքան ուշեղ չգտնվեցի, որ լսեմ։ Ես ուղղակի փախախոսակցությունից։ Ինձ համար այդ իրականությունը շատ ցավոտ կլիներ։ Լսի, ինձ թվում է Մաքսը տենց բան չէր անի։ Քեզ իրոք թվացել է։ Ամեն ինչ շատ պարզ էր։ Իր խոսելու ձևը, իր անհանգիստ ու լարված վիճակը, ու բացի դրանից ես իրան անիմաստ բաների մեջ մեղադրեցի, որ անուշադ իր եղել իմ հանդեպ, որ չի զանգել ինձ։ Անցանկացած պարագայում ինձ թվում է պետք է դիմացինին լսել։ Ու հետո դու առանց լսելու ինչ ա ուզում քեզ ասի, որոշել ես իրա փոխարեն։ Եթե ես վստահ լինեի, որ առանց լացելու կկարողանամ իրան լսել, ես կմնայի, ես ուղղակի ինձ վրա վստահ չէի։ Ես չէի կարողանա հանգիստ ընդունել իր ասածները։ Մաքսն էլ… Ինչ, Մաքսը ինչ։ Մաքսը կտեսներ այդ իմ հուզված վիճակը, կխղճար ինձ, իսկ ես չեմ ուզում, որ ինքը իմ հետ լինի միայն խղճահարությունից ելնելով։ Անի, Անի, մի րոպե, դու արդեն սխալ բաներ ես խոսում։ Ինչ ես ամեն ինչ այսքան սրտիդ մոտ ընդունում։ Դու լիքը արժանիքներ ունես, որոնց համար քեզ սիրում են։ Ես ուղղակի չեմ ուզում, որ ինձ բաժին հասած փոքրիկ հեքիաթը ավարտվի։ Անի, բարի մարդկանց հեքիաթներն անավարտ չեն մնում։ Ամեն ինչ լավ է։ Որոշեցի շուտ գամ։ Նա ո՞նց ես։ Այդ ճիշտ է, որ գնացել ես ու հորդ հետ վիճել ես, հա՞։ Դա ինչի ես նման բան արել, հն։ Դու պատկերացնում ես նրա հետևանքները։ Ինչ հետևանք։ Ես իմ ու հորս խնդիրն է։ Ինչ հետևանք։ Այդ մենակ ձեր երկուսինը չի։ Դա ես քեզ վստահել եմ։ Պատմել եմ այն, ինչ խոսել եմ մամայիս հետ։ Ես քեզ ինձ չեմ առանձնացնում։
Ես մտածում եմ, որ կարամ հանգիստ քեզ հետ խոսեմ, առանց մտածելու, որ դու կարող ես գնաս ինչ-որ մեկին պատմես կամ կարող ես սխալ հասկանաս։ Դենես չի, որ անտեղյակ մարդու մոտ գնացել եմ մորից դեմ խոսացել։ Ես ուղղակի ուզում եմ իմանամ, պապան ինչ ա ուզում, ոնց ա ուզում ապրի։ Նախ հասկացի, թե դու ինչ ես ուզում։ Ես շատ լավ գիտեմ քո ընտանիքի պատմությունը, դավ։ Գիտեմ մամայիդ ու պապայիդ հարաբերությունների մասին։ Մայրդ նենց արեց, որ Արտո Մաքսիմիչը բանդ նստ, ինքն էլ իր հերթին մորդ գժանոց ուղարկեց։ Սուս մնա։ Սուս։ Եթե դու մտածում ես, որ այդքանից հետո քո ծնողները կարան միանան, կարան նորից ընտանիք դառնան ու դու քավակվեք ձեր մեծ ու շքեղ առանձնատան մեջ, մեծ սեղանի շուրջ ու երջանիկ լինեք, այնպես բան չի կարա լինի, դավ, չի կարա, իրանք երբեք էլ չեն միանալու, ու դու պետք է համակերպես, որ իրանցից յուրաքանչյուրը կարա անձնական կյանք ունենա, ու կարա ապրի նենց, ոնց որ ինքն ա ուզում, դավ. Չէ, դու ուղղակի մորդ մասին ես հենց խոսում, որտով չես ուզում, չէ, որ մամատ մենակ ապրի, ուզում ես մամայի կողքի ինչ-որ մեկը լինի. Մաման երբեք մենակ չի լինի, որովհետև ես կամ։ Գնա, գնա, գնա մամայի հետ ապրի, միշտ գնա, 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 գնա! Անիջան, ոնց ես? Նորմալ։ Արսենը տանը չի։ Երևի սենյակում է։ Բարձր։ Ես էլ բարձրանամ վերև, լիքը պարապելու բան ունեմ։ Անի։ Ինչ ես քեզ սենց պահում։ Որովհետև շատ բաներ կան, որ ինձ համար անընդունելի են։ Ինձ համար էլ շատ բաներ կան, որոնք անընդունելի են։ Օրինակ, այն, որ դու իմացել ես Եվայի երեխու մասին ու ինձնից թաքցրել ես։ Պապ, ես իրավունք չունեմ խառնվելու ձեր անձնականին։ Ու դա Եվայի գաղտնիքն էր։ Ես չէի կարա քեզ պատմել, ինքը պետք է քեզ ամեն ինչ բացատրեր։ Դու հասկանում ես, որ քո կողմից ստորություն էր այդ երեխային մեր տան մեջ պահելը, իմանալով, որ Եվան առավոտի ծիրիկուն մտածում է, թե ոնց գտնի իր երեխային, ու տանջվում է։ Եվան ինձ խաբել է, իսկ դա չի կարող անպատիժ մնալ։ Հա, բայց մենք երբեմն չենք ասում ճշմարտությունը, որովհետև չգիտենք, թե դիմացինը ոնց կհասկանա ու կընդունի դա։ Անին ջան, Եվայի արարքը ոչ մի արդարացում չունի։ Պապ, դու չէիր ասում, որ մարդիկ իրավունք ունեն սխալվել ու հետո ուղել իրեն սխալը։ Անի ջան, ես կարող եմ շատ բան չնկատել, կարող եմ շատ բաներ ներել, բայց սուտը երբեք չեմ կարող ներել, գիտես ինչի, որովհետև սուտը քանդում է ընտանիքը, ընկերությունը, հարաբերությունները։ Իսկ դու չես մտածում, որ դու մեղավոր ես եղել, որ Եվան քեզ ստել է։ Սուտ կա, որ կարող է փրկի մարդու կյանքը։ Ու ես այդ ամեն ինչ արել եմ Եվայի մասին մտածելով։ Ինչ, իրա մասին մտածելով ես երեխային հեռու պահել իրանից, հա՞։ Ես իմ քայլերով օգնել եմ իրան, բացել եմ իր աչքերը, ու ինքը ինձնից պիտի շնորհակալ լինի։ Չէ, պապ, ես իրոք չեմ հասկանում, թե դու ոնց ես մտածում։ Դու այդ մարդու ճակատագրի հետ ես խաղացել, հասկանում ես։ Անջա, սա իր համար մեծ դաս եղավ, այ հիմա կտեսնենք, ինքը կարող է հոգատար մայր լինել, թե ոչ։ Այսքանից հետո կտեսնենք, ինքը կլքի իր հարազատներին այն ժամանակ, երբ նրանք զգում են իր կարիքը։ Գիտես, պապ, դու ինձ համար միշտ
ազնիվ, հոգատար, ընտանիքին նվիրված հոր օրինակ ես եղել։ Բայց այսօր ես ստիպված եմ գլուխը կախել ու ամաչել քո արարքների համար։ Անի ջան։ Ո՞, պետք չի։ Քո ոչ մի արդարացում նշանակություն չունի։ Մարդկային հարաբերություններից կարևոր ես կյանքում ոչինչ չկա։ Իսկ քո արածը ուղակի ստորություն է։ Հիմա մի քանի պարբերություն կընթերցեմ, որից հետո կանցնենք քննարկման, բոլորիդ կարծիքներ հետաքրքիր են։ Ուշադիր եղեք։ Բարև ձեզ, նստեք, ես ներողություն եմ խնդրում, պետք է մի քանի րոպեով ընդհատենք ձեր դասը։ Իհարկե խնդրեմ, համեցեք։ Շնորհակալություն։ Մենք հայտարարություն ունենք անելու և կարծում եմ, որ սա բոլորիս համար հրաշալի նորություն է։ Էլեն Մաթևոսյան, Մաքս Տեր Գրիգորյան։ Խնդրում եմ մոտեցեք։ Բոլորից հայտնի է, որ վերջերս կայացած միջազգային ֆորումին մեր համասարանը ներկայացրել են մեր երկու ուսանողները։ Եվ պիտի ասեմ, որ մենք հպարտանալու առիթ ունենք, քանի որ ֆորումի ավարտից հետո բազմաթիվ զանգեր ենք ստացել կազմակերպիչներից, ովքեր մեծ գոհունակություն և շնորհակալություն են հայտնում նման պատրաստի, խելացի, օրինակելի ուսանողներ ընդգրկելու համար։ Մենք շատ ենք կարևորում մեր ուսանողների մասնակցությունը նմանատիպ ֆորումներին և ուրախանում ենք նրանց հաջողություններով։ Լավ, չչարաշահենք ձեր համբերությունը, Էլեն Մաթևոսյանը և Մաքս Տեր Գրիգորյանը միջազգային ֆորումին ակտիվ մասնակցություն ցուցաբերելու համար պարգևատրվում են պատվոգրերով։ Շնորհավորում ենք և շնորհակալ ենք, որ մեր հույսերը արդարացրեցիք։ Շնորհավորում ենք։ Ես էլ եմ շնորհավորում իսկապես, որ հպարտանալու առիթ եմ։ Թող այս փոքրիկ հաջողությունը սկիզբ հանդիսանա նոր ձեռքբերումների և ավելի մեծ հաջողություն։ Կրկին անգամ շնորհավորում եմ։ Շատ շնորհակալություն։ Թույլ տվեք ասել, որ մեր բոլոր հաջողությունները ձեր աշխատանքի արդյունքն են։ Եվ ավելացնեմ, որ համասարանի անունը միշտ բարձր կպահենք։ Հուսով եք մեզ հուսախաբ չեք անի։ Կրկին անգամ շնորհավորում ենք։ Շարունակ դասը մենք միտիկենք։ Չխանգարենք ձեր դասը, շարունակեք։ Յուրաքանչյուր ուսանողի հաջողություն դա դասախոսի համար լավագույն գնահատականն է։ Ապրեք, նստեք։ Շնորհավոր երեխեք, չէ՞ կասկածում։ Ապրես։ Ապրեք։ Այսքանով պաշտոնական մասնավարտվեց, իսկ հիմա անցնենք մեր ընթացքին։ Եվ այսօր կարուս էլ գնալու եք։ Հա, հիմա ես բոլոր իրերը հավաքեմ ու դուրս կգանք։ Ես կեզ կոգնեմ, միասին կհավաքենք։ Չէ, դու խնձորդ կեց, հետո կոգնես։ Ես էլ իմ խոստացած անակնդալը։
Բարև։ Եվ ոնց ես, հայտը ոնց է։ Լավ չեմ ասել, որ գալու ես, պատկերացնում եմ հիմա ինչքան է ուրախանալու։ Տունը նորմալ է, հա։ Նորմալ է։ Ժամանակի ընթացքում ամեն ինչ շատ ավելի լավ կլինի։ Հիմա կարևոր այն է, որ ես մեր երեխա կողքին եմ։ Բարի գնանք, ներ շատ սպասեցնել չտակ։ Էլեն, ասացիր կարևոր խոսալու բան կա։ Ո՞ բան չի եղել։ Երեկանի մոտ է։ Ամեն ինչ պատմեց։ Չես պատկերացնում ինչ վիճակում էր։ Մաքսին չես տենց բան արել, ինչ ես քեզ տենց պահում։ Ինչ ես թույլ տալիս, որ տենց ենթադրություններ անի։ Ինչ է ասել քեզ։ Դե մտածում ես, որ ուզում ես իրանից բաժանվես ու վերջ դնես ձեր հարաբերություններին։ Էլենան ինչի թվացել։ Ես իրոք ուզում էի խոսալ այդ մասին։ Ու վերջ դնել ես հիմար խաղին։ Ամեն ինչ շատ հեռուն գնաց։ Ու անի պետք է ամեն ինչ իմանա։ Ես նախ առաջին չեմ ուզում խափեմ իրան ու երկրորդն էլ դեմ գնամ զգացմունքներիս։ Լսի, դու հասկանում ես, որ այդ աղջիկը կյանքը քեզանից է կախված, բառին բունի իմաստով։ Այն մարդը, ով մի բառով կարա իրան երջանկացնի, այն դու ես։ Ու այն մարդը, ով մի բառով կարա իրան ցավացնի, այդ էլ ես դու, Մաքս։ Էլեն, կասես ինչ անեմ։ Հասկացի, էլ չի կարաս այն շարունակվի։ Լսի, չգիտեմ, արի սպասենք։ Սպասենք, մինչև իմ ու Արսենի հարաբերությունները կընդհատվեն։ Վերջ կդնեմ ես ամեն ինչին, կամ չգիտեմ ինչքան սպասենք։ Ես պատրաստ եմ սպասել։ Էլեն, ես ոչ մի կերպ չեմ կարում քեզ հասկանամ։ Ինչքան էլ որ փորձում եմ, մեկը ես իմ հարցերի պատասխանը չեմ ստանում։ Եթե երեք տեսնի Իրանին ինչ վիճակում է, կհասկանա։ Էլեն, չես գոն, որ դու ես ես պատմությունը խորացնում։ Դու ես բարդացնում։ Ամեն անգամ, երբ որ ես փորձում եմ ինչ-որ քայլ անեմ, որ մեզ երկուսից ես վիճակից դուրս անեմ, դու ոչ մի ձև չես թողնում։ Ես ուղղակի չեմ ուզում, որ որևէ մեկի հիասթափության պատճառ դառնանք։ Կամ ավելի վատ ինչ-որ մի բան։ Դու ինչպես միշտ մտածում ես բոլորի մասին, բացի քո ու քո զգացմունքների, չէ՞։ Չէ, ես ընդամենը ուզում եմ, որ նենց մի ել գտնենք, որ բոլորի համար լավ լինի, այդքան բան։ Էլեն, հասկացի, այս պատմության մեջ մի կողմը պետք է դուժի, չի կարա բոլորի համար լավ լինի։ Ու գիտես ինչ եմ մտածում։ Ինչ։ Որ ես ու դու հենց հիմա պետք է որոշում կայացնենք։ Ինչ ենք ուզում ու ինչա պետք մեզ ընդհանրապես։ Ինչ նկատի ունես։ Արի հասկանանք, թե որ տարբերակն ենք ընտրում։ Մենք մեզ դժբախտության ենք դատապարտում, որ Արսենի ու Անիի համար լավ լինի, թե կյանքում գոնե մի անգամ որոշում ենք էգոիստ լինել, մտածելով մեր երջանկության մասին։ Էլեն, հա ես հասկանում եմ, որ մենք մեր քայլով կողքի մարդկանց ցավ կպատճառենք, բայց այդ ցավը ժամանակի ընթացքում իրենց համար կմոռացվի, իսկ մեր դժբախտությունը հավրաշ կլինի։ Ու լավ կլինի երկար մտածես, որ այդ ճակատագրական սխալի պատճառով մենք չկորցնենք ամենաթանկը՝ երջանիկ լինելու հնարավորությունը։ Ինչպիսի տխուր տեսարան։ Կարո՞ղ դու գնաս Անուշիկին ասաս, թե որ ես բան եմ։ Անտարբեր չեմ, էլի։ Երեխեք, հաս շատ ժամանակ չունենք։ Մեր պարագայում Լևոնը շատ հետաքրքիր տարբերակ էր մտածել։ Քո օֆիսը ո՞ր արվում է, Մաքս, 10։ Հավատիրեք լավ միտքը։ Եթե հանկարծ ես իմացա դու Եվային օգնել, ես ինձնից չնեղանաս։ Ինչ պետք է անես։ Ինչ որ յուրահատուկ պատիժ ես հորինելու, հա, ինձ համար։ Ոնց Եվային է իր պատժում ու չէր ասում, որ Հայկը իր տղան է, երևի ինձ էլ մամայով ես պատժելու։ Ամեն ինչ